Mer başladım ki biraz kesin kartalı ol. Ofsiya markalı ölçenen, tasımı ki ölçen hun araçılmadı hamarlarım. Ofsiya tasını meg, megen yolda. Az o hoskere dersen açan hamar bu ki kalmayın. Yer İsrail'i manu ver, zaniga gesireyi. Uyum borti seki dosen kançetzi. Borçam zanun kançetzi, այն չաբանում իմ երեսես հերացան, պահաղիմներում զող մատուցանեցին ու բուրքերում խում ծխեցին։ Ես Եփրեմին քալել սորվեցուցի, զանոնք իրենց թևերեն կվերցնեի, սակայն չգիտցան, թե ես զիրենք բժշկեցի։ Զանոնք կարեկցության չվաններով, սիրո կապերով առաջնորդեցի, ու անոնց բարնոցեն լուզը հանողներու վես եղա իրենց, և զանոնք քաղցրությամբ գերագրեցի։ Անուն հեկիպոս բիդի չի թարնան, հավա ասորեստանցին բիդի լանուց թակավորը, կանձի ինձի թարնալ մերժեցին։ Անոնց կաղաքներում թեն բադրազ բիդի մղվի, անոնց ստրներում նիքերը բիդի կոտրին, և զիրենք բիդի պնաչն չէ իրենց խորուրդներուն համար։ Իմ ժողովուրդս ինձի թեմաբստանպելու հագամետ է, թե եվ անոնք պարցյալին կհարավիրվին, սակայն ոևէ մեկը զանիկա չի պարցրացներ։ Դեր օրներ խոսքին ներծանությունը, հովիվին աղոտքով է շարունակեն։ Ո դեր, որդնենք կսուր պանումըտ, որ այս արիտը մեզի վիշնորհես, որ հավարգվինք կեզ բաշտելու, կեզ երկրբակելու, կեզ հարցրացնելու և պարապանելու համար։ Հարկուտանք, որ դակամին ողջենք, որովհետև թուն մեր երկնավոր հայրը մեզի լավ ողջտանիս, մեզ գպահես, գպաշտպանես, մեզ կգերագրես, մեր բոլոր պետքերը ժամանակին մեզի կշնորհես, արյուցի, գորյուններ, չքավորություն և անոթություն պիտի գրեն, բայց թուն խոստում ունիս, որ կեզ պնդրողներուն պարի որև է պան բագասպիտի չլա։ Հարկուտանք կշնորհիդ և մեծ ողորմությանդ համար։ Հարկուտանք կսուր խոսքիդ համար և պատվական խոստումներու համար։ Հարկուտանք կո սիրույթ համար, որ մեզ գշրջապատե, Եվ գաղոթենք, որ այս արդու հանդիպիս բոլոր ներկաներուս և ամեն մեկուն մասնավոր պետքին համացայն կու օրհնություններդ ջող բաժիններ պաշխես։ Մասնավոր Գևորգ հիշե մեր մեջ գտնվող սիրելի հոգիները, որոնքու փրկութենդ զուրգեն, և Քրիստոսի արդարությունը հարցուր անոնց վրա, հավիտենական գյանք շնորհե և քու փրկության ուրախությունով զիրենք ուրախացուր։ Դեր Հիսուս թող իր լեցունությունովը քնագի հավատացյալներուս սրտին մեջ, մեզ քեզի ավելի մոտ քաշե, մեզ սրբե, մակրե և հապշտագության օրվան համար պատրաստ է։ Հիմա քեզի գանցնվինք, կխնդրենք, որ Սուրբ Հոգիով մեր հոգիները պաշտամունքի համար պատրաստես, այս պաշտամունքը մեր բոլորիս համար օրհնյա պաշտամունք մնա և այս պաշտամունքով քո անունդ փառավորվի Տեր Հիսուսի անունով։ Ամեն։ Հաճույք պետական աշնդրեմ Հիսուս ամեն պարդիվ 717-րդ երկին, երկրը բայճան երկրով իրտիվ 717-րդ։ Oh,
ամրոցը տացել, ով հուսով կերին էր։ Ես այսօր արգծանության եմ, որ կեզի գրտնավալի ադություն բիտանեմ։ Այս խոսքերը գրկտնենք Զաքարիայի 9-րդ գրքում 12-րդ համարին մեջ։ Հուսով կերին էր։ Այս արդու աստո շնորհքով քերիներու դարբեր դասակարգերու մասին միտխոսիմ ձեզի։ Քեշպան է քերությունը, անկերին մեջ prisoner, we say, prisoners of hope, հանդարգյամներ, հուսով հանդարգյամներ։ Քեշպան է քերությունը, ճշտամին ձերքին ալ, անոր որմության մնալ, դաժանագիր աշխատության փոխարեն նեղության հաց ուտել և նեղության չուր խմել։ Քարտականությունը քերութենեն նախընտրելի է, որովհետև կոնե ազատ գրլաս և քու անձիդ դերը։ Աստված մարդը ազատը ստեղծեց, ազատությունը մարդուն բացարձակ իրավունքն է։ Այդ ազատությունը ցերծիկելու համար պատերազմական քերիներ իրենց կյանքը կվտանգեն, և անոնց մեջ ոմանք ալ այդ ազատության ճամփուն իրենց կյանքը զոհացեն, որովհետև ազատությունը փանման է, որուն համար գարժ է մեր նիլ։ Մարգարեն ինչու հուսով քերիներ գրկոչի ասունք, որովհետև թեև քերիներ են, ասոր էտ մեջտեղ ազատ արձակվելուն գարելիություն կա, հույս կա, որ քերութենեն դուրս կան։ Ասկան լավ լուր մնե քերիին համար։ Մովսեսական օրենքի տակ բոլոր քերիներ հուսով քերիներ էին, որովհետև հաջորդ Հոբելյան դարին ազատ կարձակվեին։ Քերութեան գաղափարը շատ անախորժ գտվի մարդուն, և Իսրայելի պատմության մեջ քերիին արժեքը ավանագիմը արժեքն էր։ Եվ նկատենք, որ քերին ալ Աստծո նմանությունովը ու պատկերովը ստեղծված է, մեծ անարդարություն կնկատենք, որ մեկ անհատ մյուս անհատին քերին ըլլա, և հակառակ իր կամքին անոր կամքին հպատակի և չարաչար աշխատի զայն հաջեցնելու համար։ Հուսով քերիներու ամենեն մեն դասակարգը հավատացյալներն են, որովհետև թեև Մեհդի գլխավոր քերուբենեն ազատած են, բայց գարգմը մարզերու մեջ գադարյալ ազատություն չեն վայրեր։ Օրնագարակյանը գսե Մեհդի ծարայովը Մեհդի քերին է, Ռոմայիցի 6:16, և դժվարտաբար շատ հավատացյալներ կան, որոնք դագավին Մեհդի գծարայեն, և հետևաբար Մեհդի քերիներ են։ Ձեզի հետ 6 կիրագիներ մարմնավոր հավատացյալը սերտեցինք։ Ասինք, որ Փրկության նպատակը հավատացյալը հաղթական կյանքի առաջնորդել է, որպեսզի Փրկվելեն վերջը թատրի մեղ գործելեն։ Փրկությունը նպատակ և նշանակություն չունենար, երբ մեկը գավաշխար է և կշարունակե մեղ գործել։ Ինչ տարբերությունի մեղավոր են,
I të sektor me avorena veli kich merke korce. Ajs merke, merke. Merke të avoret. Jem as dzo an haqeri. Aj karsheri panë minik. Këse as tas. Merke as dzo haqerun karsheri. Magnavar hava nacionu me i kerime. Varo vener, zink, kyrav, pasharov, mehkin, zarajtjan, dark, në këtë në vijë. Aj panastel zësadze, zëmbelein azad linë në hamarsh, ajc abrecin, guvungan, zërbutjan, Shëftanera, votë kërinë. Ajnë mesalë, avadacian në alveristin zënë atëzërsh, azatë në lëllu hamarsh. Pajtës abrecavë, jërgë ardaj nërë abrecavë. E veçavës, ajës janken me gnecavë. Arans vajlelu, havadacjaneru, patgano, ajt gadarjal asadutjuna, gadarjal pahtutjuna, mehti vra. Ajt mehke gërnar lal nahans, ajt mehke gërnar lal siropagas, ajt mehke gërnar lal pampasank, ajt mehke gërnar lal hagarutjan okin, Ajt merke gërnar lan qënerelu hokin, pajtës merke. Je merke asë dzo karshelie. Men i prer havadacjane, bada sëna dyek. Gajt më ok në qëneren, merë ancera zërgelu hamar. Zërgelu samar. Sërbërkin dërveca, orbesi anor zorët janë, menk haftaga në langë. Mehkerun tem, jev hansavoren këtë sërbërkin zorëtenen qënk orëtë birë, jevajt haftutjuna qënk bajlerë. Jete u rishnerë gorëtë dëvinë, menk alë betke orëtë dëvinë. U rish tash në alëvor havadatskarin hamarke rëtjun gen të atre, hokeru jev hartseru, Astevcian dag në gjëvelnine, kuberlin gorsën cënele, dag në vra në lalnine. Por ajsan, mehke havadacjarin hamar, voro edhev vëstahutjan bagas gjentatve. Ajn havadacjarë, vor astëzor gadarabes gëvëstahi, ir hokera anor vra gëtsëke, jer pek Ir sirdë qinere, jep që më dahokvir, jep kënë që gorsën cëner. Vorov edhev, astë co vësta u qënuni, vor astë vëc iren hok piti dani. Jep jetë ajt vësta u qënën, qëni, anëshusht ajt ha u qënar që gërnar bajinë. Merdera vësta u im ha u qënës cesi gudam. Ir haotun me zhjaran cikets, je menk hansavoreng, je te ajt zhjarankin qenk iranar, je te Isusi dëvac ajt haotunë qenk arner, qenk antunir, je qenk vajler. Mjak pana borun amar menk hansavor qenk me fizikagan garovicëne. Mer hokin përgëvecav, ajës mer marmina dagavin që përgëvecav. Ajës marmina hagamede, jentagaje, imantanaru jem lujnisk mer në lu. Ajës ajës barakarina al havadacjale huso kerine. Vorovine ajës kerutjuna shat vidikideve. Or vidika, vor ajës kerutenen tërs vidikank. Ajës kërëtjurë merë vragë vardatë shëri, hagarak merë gamëkin,
Փայցեր քարավորյալ մարմիներ հարցնե մեզի դեր Իսուս, այնադեն ոչ պիտի հիվանդանանք, ոչ պիտի լանք, ոչ պիտի ծավինք, ոչ ան պիտի մերնիք. Հուսով կերիներու երկրորդ դասակարգը հոգևոր կյանքի ինգանձներն են, ասոնք դժբախտ դասակարգ ունեն, փրկությունը ճաշակերպ, Քրիստոսի անուշությունը ճաշակերպ, հավատացյալներու հաղորդակցությունը վայելել, երկնավոր բարքերին համը առնել, հոգևոր կյանքը շրջանմը ապրիլ, Եվ հետո ետ աշխարհ երթալ, և սատանային քիր գնել բիլ, և սկսիր մեր կործել, մերկը քնդրել, և մերկեն ախորժիլ, հասիկա իսկական ողբերթություն ունե։ Ասոնք զաստված գանարկեն ու սատանան գպատվեն, Սուրբոքին գդրմեցնեն և չարժ բոքիները ուրախացնեն։ Ասոնք Քրիստոսը ուրախացողներն։ Ասոնք Աստծո սրդին թաշույն խոտողներն։ Ձեր հայրերը ինչ անիրավություն կդան իմ վրաս, որ ինձ մեհրացան և ունայնության Եդևե երտարով ունայն եղա, Երեմյա 2:5. Աստված բշտացած է այս դասակարգին, բայց մյուս կողմեն իր ողորմությունը կհայտնե և կսե անոնց ապստամբությունները պիտի բժշկեմ, զանոնք ծրյագես պիտի սիրեմ, քանզի իմ փակությունս անոնց մեր դարձավ, Օսիա 14:4. Աստված իր խստությունը և կարծրությունը միասնապար գկործացեն, հոգևոր կյանքեն ինգացները իրեն ետ հրավորելու համար։ Հանարակ որդին ասոնց խորհրդապատկերը, չրածը չմնաց, բայց երբ ինձինքին եկավ ու սավ ելեն երթան ու կնաց, հայրը զինք կրգաբաց ընդունեց, առանց խոզերու հոդը արնելու իր հակուստին վրայեն։ Միայն Աստված գրնա այդ ցերը տնել հայրերու և մայրերու սրդի մեջ։ Սկովդիացի հոգևոր երդասարդ աղջիկ մահոգևոր կյանքեն ինգավ։ Եվ քեզ ճամփաներով կնաց։ Եվ տեսավ, որ աշխարհ և մեղք չեն գնարզինք ուրախացնել, ընդհակառակը զինք հուսալեցնեն։ Եվ այդ հուսալության մեջ որոշեց իր կյանքին վերջ տնել անձնասպանությունով։ Միայն թե ասավ, անձնասպան մտլանեն առաջ, կուզեմ երթալ և մեյմը տեսնել բավենական այն դունը, որ մեջ ձնած էի և մատմեցած էի։ Միայն թե ասավ, պետք է սպասեմ, որ գեսցի շերը լա, որպեսի թարեցիները զիս չի տեսնեն, որովհետև գամշնամ անոնցմե։ Եվ ես կիշերին եկավ, եմ զարմացա, որ թուրը լայն պաց է, եմ լապտերը գվարի։ Ներս մլավ, տեսա, որ մայրը արդուն է, սա մայրիք, ինչու այս թուրը պաց է, աղջիկը սավ, կու երթանետ իվեր, ծորեք կիշեր, այս թուրը պաց է, որպեսի երբ կաս, առանց զարնելու ու այգի ներս մտնես և պատտվեցավ այդ մելավոր աղջիրան և զինք համպուրեց։ Այս աստվածային սեր է։ Եվ աստված
اش سیرو گنتونی پرور اوکور گنکه اینگالس نرا ورون مهدی زرایاتن ورون خانسوارن تیف پایت از زو ور مکیون سیرا یف شنورکا این کان میزه ور گرنا اصانس نرا یت مر میش گان ایسار دو سیرگ هرکینش ورون پپوچیون اکیت ساتن انسیالین այս ժամանակի ընթացքին պալած են և ետ աշխարհ կացած են։ Այս արդու աստված, այս անարժան ծառային միջոցով այդպիսիներուն կխոսի և զանոնք, ետ դուն կհարգիրե զիրենք պստահեցներով, որ առանց իրենց մեղքերը իրենց երեսին զարնելու զիրենք պիտընդունի, بیدی نره، بیدی سرپه، بیدی مکره، یه اندانگان سیغانین شورچ زیرنگ بیدی نستدسنه. پس تور مگا ورون میچن، هچین پایرون تیونا، میز چویس گودا آمنادن، هرچین میز کتو تیونا یه پاکولانگ، ور اسفاتس هشتسک ور ماز اسفاتس مره، یته اوش، Okey organ gengatsner mi ankamın miş bidiğin ayın yeviren samar veragan dev garelik miçular. Yerort husol kelineru tasagarkı anavaşkarneru tasagarkını. Asın sandanayı zarayken meçen yemmehdi kelineri. Asın zmeç şart mınlam hokinergan ազնիվ, պարեսիրդ և մակուր նգարակրի դեր, այրեր և գիներ։ Ածոխոսկը սիրող, եկեղեցին սիրող, պաշտամունքը սիրող և գաննավոր գիրագի արդներ պաշտամունքին ներգար եղող սիրելի պակիներ։ Իրենց միայն բագասը ավաշխարած ժղաննին է։ Որովել է ավաշխարությունով է, որ մեղավորին մեղկերը բիդի ներվին և ավաշխարությունով մեղավորը վերստին ծնունդ բիդը ստանա։ Եվ վերստին ծնունդը մեր հոգիները բիդի պրգեր։ Ավաշխարությունը շատ բար սպանման է և շատ թուրին և պլորովին ծրի և ոմանքալ գերևատի անոր համար է, որ գնախադեն ժինրար նեման այդպես նախադեց, խրջեցավ և մարկարեն ուսավ, որ իր պորոպտենեն ազատելու համար պետք է հորդանանի մեջ յոթ անգամ մխրջվի, Եվ ասիկայան շատ դժվարին կնած նեհմանի, առարողություններ և ձեսեր անգարեց, ծևագերբություններ անգարեց։ Ես արդմսեր գարձեցի, որ մարկարեն բիդիկար քովս և իր ծերկը բիդի շարժեր իմ վերկիս վրա, բիդի կչեր, բիդի գարտար, բիդի բորար, գանչեր, առարողություններ բիդաներ, Հայց երբ մարկարեն այդ պաները չրավ և շատ բարձ ներգայացուց այդ կորոտենեն մարկրվելու թարմանը նեման թրջեցավ։ Անցյանի մեջ ներագաս ասկայիցներն ոմանք կալելով հոբիկ Երուսաղեմ երթալու հոժարեցան այս պրգությունը ծերցկելու համար։ Եվ հիմա, եթե ես ասեմ, որ այդպես ընել անհրաժեշտ է պրգվելու համար, ոման տերևս բիդը փորձվին այդպես ընել։ Բայց եվ շատ վարձ գներգայացնենք պրգությունը,
Հավատա դե Հիսուս Քրիստոսի ու բիդի պրգրիս, շնորկով պրգած եք դուք հավատքի միջոցով, միայն աստված անգերնցչուն կպնդրե ձեզ մե, կխերջին, կսեն շատ ճյուրին է, շատ բարզ է այս ավաշխարություն, այս պրգությունը, չարժ է այս պրգությունը որտեք է։ Հոսի մարկարեն պատրոնի քերիները Երուսաղեմ գրավիրեն։ Դերը մեզ օրդելու սավ եկեք դուր ալ մեզի հետ վայրեցեք այդ պարիկները յուսեն։ Հոյ մեկը չսեր միդիչի կանք։ Երուսաղեմ մեզ յամը այդելս հրավույ չունի չսեր։ Գուզեն վերատարնալ, միտքերին թրած են վերատարնալ, բայց ոչ հիմա։ Անանաշկարներով հանդիպած են, որոն հսած են օրմը գավաշխարենք։ Ուրիշներ հսած են ամեն բան ժամանակ ունի, ավաշխարելնալ իր ժամանակ ունի։ Աստծո ժամանակին պիտի ավաշխարել։ Ձեզի ստագորեն ուսեմ, որ այդ ժամանակը Աստծո ժամանակը այսօր է։ Երկրորդ գորընթացից վեց երկրի մեջ այսպես կարդանք։ Ընդունելի ժամանակի մեջ լսեցի քեզ, գսե, և պրկության օրը օգնություն ըրիք քեզի, ահա, հիմա է ընդունելի ժամանակը և հիմա է պրկության օրը։ Եթե այսօր չավաշխարեք, ինչ պաստ, որ կար գիրագի պիտավաշխարեք։ Ինչ պաստ, որ մինչև կար գիրագի ողջ պիտը մնակ։ Անկյու մեջ, Լոնդոնի մեջ, երդասարդ աղջիկ մը ճամպոն մեկ գողմեն միսկով միտանցներ։ Այդ մայքին որա թերթիկ պաշնով մգար, այս աղջիկան թերթիկ մտվավ և մի կայնը խոսք խոսեցավ, իր ոգին պրկության համար աղջիկը սավ ավաշխա� Սավ աղջիկը շնորհակալ եմ, օրմը պիտավաշխարեմ, այս դժվար տապար, մինչ ճամպոն միսկոմը գանցներ, օդոմը զարգավ և դեղույն վրա աղջիկը մերավ, գես վարգյանի մեջ եղավ այս բոլոր հնդիրը։ Ուսով կերիներ, Անավաշխարին այս կերութենեն ազոդակրվելուն, որ եվ է արկերկ չի գա, արկերկը միայն իրենց մեջն է։ Մեծ պանդին մեջ գպնագին, այդ պանդին բադերը պարցր, բադոհանները և թրները երկատյա, այդ զարմանանին այն է, որ այդ երկատյա թրները կիշեր ծորեք պաց են և տրան արջև բահան չի գա։ Պիտսեք, որ ինչու ասոնք այդ պանդեն թուրս չեն կար, ես ացեզ երծնեմ, թե ինչու։ Եվ ուկան ճամպային անցնոները գտիդեն, Եվ ամանկը տերևս երանի ասոն սկսեն, որ ասանություն ունին, որ պրգված են, որ ավաշխարած են, որ երգինք պիտի երթան, այդ արգսեն, հրա, օրնած, տունա երիր, բաղջիկը թուրպաց է երիր, անոնց միացիր, խորուրդ է,
ասիգա զարմանալի խորհուրդ մնե։ Եվ այս ինչ որ ըսի երևակայություն չէ, իրականություն է։ Եվ մեր մեջ սիրելի հոգիներ կան, որոնք նույն տասակարգին նման կանին։ Եվ ասիգա շատ ծավալի է։ Տերտիկ մգա, որ ադենին շատ դարիներ որ շատ ժողովտական էր։ Սադանան շրտան մգր կաշե, և շրտային մյուս ձայրեն ալ մեղավորը երկու ծերքով այդ շրտային պատտվերը միյուն ադեն գաղագե և գսե ով դեր զիս պրգերը։ Եթե ծիրկերը պանալուր լա, կպրգվին։ Օգրություն խնձրելու բետ չունի։ Այնքան որ պարս է, ուրեմն, ինչու անավաշխարներ չեն ավաշխարեր, անցանք իրենցն է, որ չեն ավաշխարեր։ Հուսով կերներն, հուսով տանդարյաններն, գրնան, որ եվ է ադեն այդ տրնեն դուրս եվ։ Այդ վարյանին, որ այդ շուտան ծրկեն, արդեն սատանային կերութեն են հազադացում։ Այդ որը այսօր գրնալու է, այս վարյանին։ Հաչոր տասակար նարգա այս ասոնք հուսով թերիներ չեն, ասոնք հուսահատյան թերիներն։ Ասոնք անոնք են, որ Աստծո խոսքը լսեցին, Աստծո խոսքեն աստվեցան, որոշեցին ավաշխարել, հարմար արիթիմն սպասեցին, բազմաթիվ արիթներ ներգայացան, Աբիդարնիչը հրավեր տվավ, նույնիսկ քյուրացնելու համար իրենց դեղը զրճուղի և ավաշխարության աղոտք տրավ, անգելության ծեր միտկեն ամեն ըսեղ ըսավ, և դեղը բիդը լսե այդ ամենը, և ծեզ բիդի պրգե ծեր մեղդի կերոտենեն, բայց այդ ամենը չսին։ Նույնանման բազմաթիվ արիթներ ներկայացան, բայց ճավաշվարեցին։ Աստված տեսավ, որ ասոնց մե հույս չկա, և զանոնք այս կյանքեն վերցուց։ Աստված, ողորմած է, պարեկութ է, համպերադար, երկայնամիտ է, բայց մեկ կսպաս է, երկու կսպաս է, երեկ կսպաս է, մեկ կխոսի, երկու խոսի, երեկ կխոսի, ավիդարմիչով կխոսի, թերկերով կխոսի, երազներով կխոսի, թերկիքներով կխոսի, հավատացյալներու վգայիքրով կխոսի, շարունակ կխոսի, բայց երբ առառածը ագանց չի գախեր այդ փոլորին, վեջ չէ մեղատրե ոչ եգեցին, ոչ կարոզիչը, ոչ սատանան։ Ինչու սատանան ուրիշներում թույլ գուդա և քեզի թույլ չի դար։ Ասել է, որ այդ ալ արդարացում չէ, որ եվ գսեն, ես գուզեմ կալ, բայց սատանան չիցքեր, ինչու ուջներ գծքի և կեզ չիցքեր։ Եվ երբ վերջապես այս արիթները բոտնագող հրավ, և աստված զինք այս կյանքեն վերցեց։
Տժողքի բնակիչները հուսով կերիներ չեն։ Տժող մտնողները չեն գնար անգամ նա տժողքեն դուրս գալ։ 1984-ին այն ադենվա Լենինգրադը այցելեցինք, որ իմա անունը փոխվեցավ Սենտ Պիտերսբուրգի։ Մեզ տրնեմ անցին, որն վրա կրված էր The Gate of No Return, այսինքն այս տրնեն ելնողը ետ չի գնար քաղաք։ Եվ գայդը, տուրիզմի գայդը առաջնորդը մեզ և բացատրեց, թե ինչ կնշանակեր այդ տուրը։ Քիչ մանկին նամամանույց մգար և ցարական օրերուն անփախցալի դարերը, այսինքն այն մարդիկը, որոնք նեղություն կպատճարեին պետության, գարնեին, գհավաքեին, այդ թրնեն գանցնեին, սպասող նավին վրա զինք գտնեին և մոտակա գղզիմը գտանեին և զինք այդյոս չէր տեսներ։ The Gate of No Return, և դժողքի թրան վրան ալ այդպես գրված է, The Gate of No Exit. Եթե ոյ մեկը ձեզ եսելու լավոր, եկեղեցին հաղորդքով այն ինչ որ տուն գսես, որ անգարելի է, գարելի գլա մի հավատակ։ Մեծադունը դժողքի մեջ, փոցերով մեջ գտան չվիմ գսե, և գաթիլմա չուր կպապակի, որ Լազարուս կա իր լեզվին վրա գատեցնե, և Հայր Աբրահամ կպատասխանե, ձեր և մեր մեջ անդունդ մգա, որն վրա գավուրջ չի գա, դժողքեն ծրախտ անցնիլ ուզովներ միտի չգրնան։ Այդ վիճակը հավիտենական վիճակն է։ Ներկայիս Դեր Իսուս պատրաստ է ձեզ փրկելու և տրախտի արժանին անելու։ Միտի հրավիրեք, միտի ընդունիք այս հրավիրա, միտի հրավիրեք Դեր Իսուսը, որ մտնե այս արդու ձեր գյանքերեն ներս, ձեր մեղկերը ները և ձեր հոգին փրկե։ Արիտ մտվեք ինձի, որ ձեզի համարավոտ եմ, ձեր ավաշխարությունը թիրացնելու համար, ասկի առաջալ, այս ավոտ գնրած եմ, և շատ գխնձվեմ գպաղադիմ, որ ընդունիք այս արդու, այս հավերը, և ձեր սրդեն անգելության ամենս եք այդ ավոտքին, ձեր դեղը, ձեր պերնով, ձեր լեզվով, ձեր հսկացումները գիտի հայտնեմ, ձեզի կմնա միայն, ով դեր այս ավոտքը իմ ռոմես ընդունե ամեն սել, ով դեր խոսեցար ինձի այս արդու, ես հուսով կերինեմ, սատանան զիս իրեն կերի վրաց է, բայց պարտ ուդամ, որ Դեր Իսուս իր գյանքը զոհեց այս կերութենեն զիս ազատելու համար, այս արդու կնդունիմ այս հավերդ, կեզի գուկամ, և գխնդրեմ, որ իմ բոլոր մեղքերս
Makres, Serpes, Neres, Iman Mahokis, Burgess, Evin Zahavidan Agam Yang Shores, Kuzem Ku Jampanel Mech Karel, Shab Darinel Mehmid Zahayetzi, Voron Samar Shad Gitzavim, Gizr Cham. Hayets Parkudam, Vortun Kicharachvan, Gartatsvats Hamarin Mech Asir, Cezi Gürnavadik Hadutsum Bidanem, Aitzer Graz Kerutuna, Anoramar Gautem Odir, Orgenkis Mınatsyal Darinera, Kurjampuk Mech Ansenem, Keziamar Abrim, Hautyan Yemurahutyan Gyanka Vailem, Yem Shukchinerus Okdagarulanov, Kumets Anot Paravorem. Asiga, Kesme, Gehuntrem, Der Hisusi, Badbagan Anlov, Yemku Parvit Hamar, Lese Ais Awakas, Yem Hostomit Hamasain, Zis Antune. Amen. Որը պատկամ են, երկու կերեց երկեր միտսինք, արդի մեկ ինք հիշեց, միստա երկու հայրովանցուն դեծ էրորդ երկեն է։ Ամես որ չգրծա երկու մեջտեղ ընդրությումը երկու կարգի երկենք որ երկու համարանում է են։ Առաջին համարանք երկու Thank you.
Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հորացոս սերը եւ Սուրբ Հոգուն հաղորդությունը հավատացյալները սրբացնելու եւ մեղավորները փրկության առաջնորդելու համար ձեզի հետ ըլլա։ Ամեն։